Շնորհակալ եմ, պարոն Տեր-Մարգարյան, շնորհակալ եմ եւ գնահատում եմ ձեր որոշումը։ Եւ պարոն Տեր-Մարգարյան, հարգելի գործընկերներ, ես միգուցե կրկնվեմ, բայց շատ կարեւոր է արձանագրել, որ մեր աշխատանքը ենթադրում է էական զսպվածություն։ Ենթադրում է զսպվածություն պայմաններում, երբ մեզ անընդհատ եւ անդադար սադրում են, եւ այդ սադրանքները անընդհատ եւ անդադար շարունակվելու են։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր կատարած աշխատանքի համար, պարոն Տեր-Մարգարյան։ Ես ողջունում եմ ձեր որոշումը եւ նաեւ հաջողություններ եմ մաղթում ձեր ապագա բոլոր նախաձեռնություններում։ Ինչպես նաեւ ուզում եմ այնուամենայնիվ շեշտել, որպեսզի հետագայում նման, այսպես ասած, մեթոդներով որոշ գործընկերներ չփորձեն շարունակել իրենց աշխատանքը, որովհետև այնուամենայնիվ միայն բիրտ ուժը չէ, որ կարող է գործադրվել սադրանքների դեպքում, կան այլ մեթոդներ, քրեաիրավական մեթոդներ, եւ ես կարծում եմ, որ բոլոր այն տեղերում, որտեղ որ անձինք պաշտոնյաների նկատմամբ անհարգալից վերաբերմունք կցուցաբերեն, կցուցաբերեն այնպիսի վերաբերմունք, որը որ արդեն կանցնի քրեական օրենսգրքի որոշ հոդվածներով, ես ձեզ վստահեցնում եմ, որ արդեն մեր բոլորիս ուշադրությունը շատ ավելի շատ սևեռված է լինելու այդ տեսակ վարքագծին։ Այսքանը, շնորհակալ եմ, պարոն Տեր-Մարգարյան։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։